Հարկ հորևորդում և Սուրբ Հոգուն ամեն։ Դեռևս շարունակում է եկեղեցին մեծ պահքի մեջ մնալ և իր տարբեր նյութերով առաջնորդել իր ժողովրդին, որպեսզի դիմավորենք մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի հարությունը և այդ լուսավոր օրը։ Առաջի բանը, որ խոսում էինք, տեսնում ենք այդ Եդեմի պարտեզի պատմությունը, ինչպես Ադամն ու Եվան դուրս եկան մեղ գործելով, դուրս եկան Եդեմի պարտեզից և այդտեղ սկսվեց մեզ մեղավոր մարդկության պատմությունը։ Մեղավոր մարդկության պատմությունը սկսեց։ Եվ անառակ որդու պատմությունն էր, որ Հիսուսը պատմեց, ինչ նույն բանն էր էլի, որդին որոշեց, որ ներկայությունից մի հեռուտեղ գնա և այնտեղ կազմակերպի, ինչպես իրեն էր թվում, ավելի խելացի ձևով կազմակերպի, իր իմաստությունով կազմակերպի իր կյանքը, ոչ թե հոր իմաստությունով, որը կազմակերպել էր այդ կյանքը։ Եվ այս տնտեսի կիրակի մեջ էլ Տեր Հիսուսը նույն բանն ասում, որ հնարավոր չի եկեղեցու կյանքը կազմակերպել մարդկային մեթոդներով, մարդկային իմաստությունով։ Սա Սուրբ Հոգու տնտեսությունն է։ Եվ գիտեք ինչ, այդ անառակ որդին գոնե հասկացավ և վերադարձավ, երբ որ սկսեց խոզի կերակուր ուտել, հասկացավ և վերադարձավ հոր տուն։ Բայց այսօր ցավոք սրտի քանի գնում է և քանի աշխարհի վերջը մոտենում է, մեր քրիստոնյաներս, մենք քրիստոնյաներս մեթոդներն ենք փոխում, ոչ թե վերադառնում ենք հոր տուն։ Մենք չենք ուզում ոչ մի պարագայում ենթարկվել Սուրբ Հոգուն, մենք ուզում ենք նոր մեթոդներ հորինել, նոր ձևեր մշակել, որպիսի Աստծո ներկայությունից, մեր հոր ներկայությունից հեռու լինենք և այդ խոզի կերակուրը բավականին հաճելի է մեր կյանքին։ Եվ Հիսուսը հենց այդ էր ասում, ասում էր աշխարհի որդիները շատ ավելի իմաստ ունեն, որտեղ իրանք կարողացել են ինչ-որ ձևով կազմակերպել իրանց կյանքը աշխարհի մեթոդներով, այս համակարգերով և այլն, քանզ թե Աստծո որդիները, որտեղ Աստծո որդիները չոգտվելով այդ մեծ զորությունից, մեծ իմաստությունից, որ Սուրբ Հոգին է տալիս, կազմակերպում են իրենց հոգևոր կյանքը եկեղեցում, իրենց կյանքը կազմակերպում են աշխարհի մեթոդներով։ Այս տնտեսի կիրակիի մեջ այս ամենակարևոր բանը, որ մենք պետք է հիշենք, սա է, որ տնտեսությունը մերը չի, տնտեսությունը Սուրբ Հոգուն է։ Եվ լավագույն աշխարհի լավագույն տնտեսները Պետրոսը և Պողոսը լավագույնն էին, որովհետև իրանք չէին մոռանում սա։ Երբ որ Անանիան և Սաֆիրան մեղ գործեցին և պահեցին իրենց գումարը և չտվեցին եկեղեցում, Պետրոս առաքյալ ասեց, Սուրբ Հոգու դեմ մեղ գործեցիք։ Բայց Սուրբ Հոգու դեմ ի՞նչ մեղք էին գործել։ Եկեղեցու դեմ էին մեղք գործել, եկեղեցուն չէին տվել ինչ-որ գումար։ Պետրոս ասում է, Սուրբ Հոգու դեմ մեղք գործեցիք, որովհետև այդ տնտեսությունը Սուրբ Հոգու տնտեսություններ, եկեղեցին Սուրբ Հոգու տնտեսություններ։ Գրում է բանի մեջ, ասում է, Սուրբ Հոգին ձեզ տեսուշներ կարգեց Աստծո հոգի վրա, Սուրբ Հոգու տնտեսություն է։ Պողոս առաքյալը ասում է, Սուրբ Հոգին բաժանում է շնորները այնպես, ինչպես ինքը կամենա, այսինքն Սուրբ Հոգին կամենա, ոմանց մարգարեներ, ոմանց վարդապետներ, ոմանց առաքյալներ դրեց և այլն և այլն, ուսուցիչներ, և գիտեք, նոր էլ կարդացինք այս օրացույցի մեջ, որ Սուրբ Հոգին է, մենք Սուրբ Հոգու տնտեսները պետք է լինենք։ Սուրբ Հոգու տնտեսները լինելու համար պետք է մենք Սուրբ Հոգով առաջնորդվենք եկեղեցու հոգևոր կյանքի մեջ։ Այս վերջերս, երբ որ աղոթք էի անում այս թեմաների հետ կապված, մի հետ հետաքրքիր բան հիշացրեց Տեր Աստվածը թագավորած գրքից, բացեցի, կարդացի, կուզեմ այս բանի մասին կիսվենք իրար հետ այն, ինչ որ Տեր Աստվածը խոսեց սրտիս հետ։ Ուրեմն, սա երրորդ գիրքն է թագավորած, 22-րդ գլուխը, թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը Հայրը, Որդին և Սուրբ Հոգին ամեն։ Երեք տարի անցավ և ասորիների և իսրայելի միջև պատերազմ չեղավ։ Եվ պատահեց, որ երրորդ տարում Հուդայի հովսապատ թագավորը իջավ իսրայելի թագավորի մոտ։ Եվ իսրայելի թագավորը ասաց իր ծառաներին. «Գիտեք, որ Ռամոթ Գաղաադը մերն է, բայց մենք լռում ենք,
այն ասորիների թագավորի ձեռքից չենք խլում։ Սարանից առաջ մի քանի պատերազմ էր եղել Ահաբ թագավորի ղեկավարած Իսրայելի և ասորիների թագավորի միջև, այս 2-3 պատերազմում էլ Ահաբը հաղթել էր, Իսրայելը հաղթել էր, պատմությունները գիտեք, երևի հիշում եք, որ ասում էին Աստված հատուկ այդպես հաղթություն տվեց, որ ժողովուրդը տեսնի, որ Աստված հաղթություն է տալի, այս ասորիները կցեցին, բռնեցին, ասին իրանց Աստվածները լեռների Աստվածներ են, մենք դաշտում բանը, լեռներում կռվեցինք, պարտվեցինք, եկեք այս անգամ դաշտում կռվենք, ճիշտ են դաշտ, մեր Աստվածները իրանց Աստվածներին կհաղթեն, սենց մտածելակերպեր էլի կրոնական մարդկանց մեջ, և Աստված ասում է իրանք այսպիսի բաներ են խոսում, այս անգամ դաշտում կռվեք, տենան, որ Տեր Աստվածը համ լեռան, Աստվածը համ դաշտի, վերջը հաղթեց, մի քանի անգամ հաղթեց Ահաբը, հիմա հաղթելով պայմանագիր էին կնքել, էս քաղաքները բամ պիտի վերցնեին, ասորիները պնդերեսություն էին անում, չէին տալի, ինքն էլ երևի արդեն ուշ չուներ գնար վերցներ, բայց կարծում ենք, որ Հուդայի թագավորը իջավ Իսրայելի թագավորի մոտ, Իսրայելի թագավորության մեջ ծաղկում էր կռապաշտությունը, Հուդայի թագավորը, որ ճշմարիտ Աստծո հավատ ուներ և ճշմարիտ Աստծո տաճարը Երուսաղեմում էր գտնվում, ինչ-որ քաղաքական նպատակներով իջավ իր մակարդակից, իջավ Աստծո ներկայությունից և գնաց Ահաբի մոտ։ Նա Հովսապատին ասաց, ինձ հետ կգնաս Ռամով Գաղաթ պատերազմելու, Հովսապատն էլ Իսրայելի թագավորին ասաց, ես քեզ պես եմ, իմ ժողովուրդը քո ժողովրդի պես և իմ ձիերը քո ձիերի պես։ Ինչ հաշնակում, ես քեզ պես եմ, իմ ժողովուրդը քո։ Սա հայտարարություններ է, կարծես թե առաջի հայացքից ոչինչ, հիմա մարդա դաշնակցային հարաբերություններ է անում, բայց ինքը տենց պետք չլներ, այդ թագավորը չէր կարող Ահաբի պես լներ, իրա ժողովուրդը Ահաբի ժողովրդի պես լներ, իրա ինքը Աստծո ժողովուրդը պետք է լներ։ Եվ տեսնում ենք, որ Իսրայելի թագավորը աշխարհիկ մեթոդներ է սկսում կիրառել Աստծո ժողովրդի տիրույթում, Սուրբ Հոգու փոխարեն աշխարհիկ հոգի է կիրառում։ Եվ Հովսապաթը ասաց Իսրայելի թագավորին, խնդրում եմ քեզ, տիրոջ խոսքը հարցրու այսօր, դեռ մի փոքր բան կա մեջը, ասում եմ մի հատ Աստծուն հարցնենք, տենանք այս պատերազմը Աստծո ուզած պատերազմն է, թե չէ։ Այն ժամանակ Իսրայելի թագավորը հավաքեց մարգարեներին մոտ 400 հոգի և նրանց ասաց, Ռամով Գաղադի վրա պատերազմելու գնամ, թե ետ կանգնեմ։ Նրանք ասացին, գնա, քանի որ Տերը այն թագավորի ձեռքն է մատնելու։ Հովսապատն ասաց, այստեղ տիրոջ մարգարե չկա, որ նրան հարցնենք։ Իսրայելի թագավորը Հովսապատին ասաց, մի ուրիշ մարդ էլ կա, Հեմլայի որդի Միքյան, ում միջոցով կարող ենք տիրոջը հարցնել, բայց ես նրան ատում եմ, քանի որ իմ մասին բարի մարգարեություն չի անում, այլ չար։ 400 մարգարե եկել են, մարգարե անում են, հեսա մի քիչ հետո որ կարդանք կտեսնենք, որ իրանք տենց իրանց գլխից չէին հորինում, իրոր հոգի էր խոսում իրանց մեջից։ Մարգարե անում են հոգևոր դաշտում և մարգարե անում են հոգիով և ասում են գնա պատերազմի։ Այս թագավորը Հուդայի թագավորը, ի տարբերություն Ահաբի, ավելի մոտ էր Աստծո իմաստության, ասում մի հատ էլ տիրոջ մարգարեին կանչենք հասնենք, դել մարդ չկա, ասում Միքյան կա, բայց ես նրան ատում եմ, որովհետև իմ համար վատ մարգարեություն է անում։ Ինչ ասա նշանակում, ժողովուրդ ջան, այդ ժամանակ հեթանոսության մեջ, ինչպես նաև արդեն Իսրայելի թագավորության մեջ, մի մտածելակերպ կար, որ մարգարեությունը որ ինչ-որ մարգարյան ես, այն էլ կլնի, ասես գուշակության բաներ էլի, կախարդության նման մի բաներ, մարգարեն կախարդի նման, որ կախարդու տեսնեք, չէ շամանները, որ սենց բան են անում բան ու ասում են սենց բան արեք, այդ են շամանիզմի մտածելակերպ կար, ասում ես նրան ատում եմ, որտև իմ համար վատ մարգարեություն է անում, այսինքն իրա մարգարեությունը կատարվում է, էլի, այսինքն մարդը մտածում էր այդ հեթանոսական մտածելակերպի դաշտի մեջ, որ մարգարեությունից էր կախված իրա հաջողությունը կամ անհաջողությունը, մտածում էր ինչ մարգարեն մարգարյանա, այն էլ կկատարվի։ Սա կախարդական
մոգական մտածելակերպա, ոչ թե աստվածային, այս հոգին մոգական, մոգի հոգի է, կախարդի հոգի է, ոչ թե բանի հոգի։ Եվ այսօր շատ հաճախ կարդում ենք, որ այս կամ այն թագավորը, այս կամ այն նախագահը պատերազմելու համար շամաններ ականջում, կախարդներ ականջում, կախարդում են, որ հաջողություն գտնեն, նույն բանն է, միշտ այս կախարդությունը օգտագործվել է, օգտագործել են և պետք է օգտագործեն, բայց եկեղեցու զավակները, Աստծո ժողովրդի թագավորները, Աստծո ժողովրդի իշխանները այս հոգին պետք է իրենց մեջից դուրս հանեն, ուրեմն, և չատեն այն մարդկանց, ովքեր իրենց ճիշտն են ասում, ոչ իրենց բանն են ասում։ Եվ այն ժամանակ Հովսապատը ասաց, թագավորը թող այդպես չխոսի, այսինքն Հովսապատը հանդիմանում է Ակաբին, որ հանգարց սխալ բաներ չխոսա։ Այն ժամանակ Իսրայելի թագավորը ու Հուդայի թագավորը Հովսապատը արքայական զգեստներով բաց տեղում Սամարիայի դարպասի մուտքի մոտ ամեն մեկը իր գահի վրա բազմել էր ու բոլոր մարգարեները նրանց առջև մարգարեություն էին անում։ Քանանիայի որդին Սեդեկյան իրեն երկաթե եղջյուրներ շինեց ու ասաց, Տերն այսպես է ասում. Ասորիներին սրանով ես խոցելու, մինչև նրանց բնաջնջեց։ Բոլոր մարգարեներն էլ այնպես մարգարեաներում էին ասելով, գնա Ռամով գաղակ և հաջողություն կունենաս, քանի որ Տերը այն տալու է թագավորի ձեռը։ Միքայելին կանչելու գնացած պատգամաբերը նրան այսպես ասաց. «Ահա բոլոր մարգարեները միաբան թագավորին բարին գուշակեցին»։ Տեսեք, մարգարեությունը գուշակության նման են ընկալում։ Աղաչում եմ, թող քո խոսքն էլ նրանցից մեկի խոսքի նման լինի, բարին գուշակիր։ Այսինքն նրանք մտածում են, որ այդ ինչ գուշակեց, այնպես էլ լինելու է, ոչ թե Աստված է որոշել ինչ պետք է լինի։ Աստծո կամքը չեն հարցնում, Աստծո կամքը չեն ուզում, այլ ուզում են իրենց կյանքը կազմակերպեն, տվյալ դեպքում պատերազմը, ըստ իրենց ուզածի, չլսելով Աստծուն, այս մտածելակերպն է։ Եվ մի քան ասաց, Տերը կենթանի է, որ Տերը ինձ ինչ որ ասի, այն էլ կխոսեմ։ Եվ նա եկավ թագավորի մոտ, թագավորը նրան ասաց, Միքյա, պատերազմելու համար գնանք Ռամով գաղատ, թե ետ կանգնենք։ Եվ նա նրան ասաց, գնա ու հաջողություն կունենաս, ու Տերը այն թագավորի ձեռքն է տալու։ Թագավորը ասաց, մինչև քանի անգամ քեզ երթմցնեմ, որպեսզի տիրոջ անունով միայն ճշմարտությունը ասես։ Տեսեք, թագավորի ուզածն է ասում, բայց թագավորը չի հավատում Միքյային, ինչի, երևի այնպես տոնով էր ասում, որ հասկանալի էր, որ այսինքն Միքյան խաբելու նպատակ չուներ, սարկազմով երևի, նենց ասում, որ թագավորը հասկանում է, որ Միքյան Աստծո խոսքը չի ասում իրան, դրա ասում է, քանի անգամ երթմցնեմ, որ ճիշտ ասես։ Նա այլ ասաց, Իսրայելը հովիվ չունեցող ոչխարների պես լեռներում ցրված տեսա։ Եվ Տերն ասաց, սրանք Տեր չունեն, ամեն մարդ խաղաղությամբ թող իր տունը վերադառնա։ Ինչ ցավալի տեսիլք, չէ՞, Իսրայելը, Աստծո ժողովուրդը հովիվ չունի, անգլուխ, հովիվ չունեցող ոչխարների պես են։ Ժամանակ առ ժամանակ ես նայում եմ եկեղեցում, թե աշխարհում, թե Հայաստանում, և այսպեսի տպավորություն է, ինչ-որ հարցեր են առաջանում, սուր եկեղեցին լռում է, ինչ կան շարլատան մարգարե, չակերտավոր մարգարե, դա գուշակ, մուշակ, վերջը ինչ ասես լսում ենք, քաղաքական գործիչ, բան եկեղեցին լռում է, կարծես Իսրայելի ժողովուրդը հովիվ չունեցող ուրեմն ոչխարների նմանվի։ Իսրայելի թագավորը Հովսապատին ասաց, «Քեզ ինչ, քեզ չեմ ասել, թե նա իմ մասին բարի մարգարեություն չի անում, այլ վատ»։ Միքյան ասաց, «Ուրեմն լսիր տիրոջ խոսքը»։ Տիրոջը տեսա իր գահին բազմած, ու երկնքի բոլոր զորքերը կանգնած էին նրա շուրջ բոլորը, աջ և ձախ կողմը։ Եվ Տերը ասաց, «Ով կարող է Ակաբին համոզել, որ Ռամով գաղատ գնա ու կորչի»։ Մեկն այսպես ասաց, մյուսը այնպես։ Ցույց տալիս այդ տեսիլքը, որ Միքյան տեսել էր, Տերը բազմած իր թագավորության մեջ որոշել է Ակաբին կործանի։ Ինչու՞, որտև Ակաբը փոխանակ փառք տար Աստծուն, այդ բոլոր մեծ հաջողություն միջոց հաջող թագավոր էր բավականին, այնպես իր Իսրայելի թագավորությունը զարգացրել էր, մեծացրել էր, բայց կռապաշտություններ շատացնում։
Եվ փոխանակ Աստծուն փառքտար, այդ գրքերն է շատացնում, բղծություններն է շատացնում, մարդասպանություններն է շատացնում, Եղիան եկավ խոսած չլսեց, ուրիշ մարգարե եկավ խոսած չլսեց, Միքայելին ատում էր եւ այլն, այսինքն տիրոջ պատգամաբերներին տիրոջ խոսքը ատում էր, եւ ահա Աստված որոշեց այս մարդուն դադարեցնի օրհնելը, որովհետեւ արդեն Աստծո համբերության բաժակը լցրել էր, եւ ցույց է տալիս, որ ասմատերը ասում, ով կարող է գնալ եւ համոզել, որ բանը գնակռիվ եւ կործանվի։ Ասում է, մեկը սենց էր ասում, մեկը նենց էր ասում, այսինքն տարբեր առաջարկություններ էին անում, բայց պետք էր մի հատ առաջարկություն, որը կհամոզեր Աքաբին։ Աքաբին համապատասխան սուտ էր պետք։ Սատանան շատ լավ գիտի ամեն մեկից ոնց խափի։ Մի բան կարող ասի Լևոնի վրա ընդհանրապես չազդի, բայց ին վրա շատ ազդի։ Նայած մենք ինչ հակվածություն ունենք, էլի ամեն մեկը։ Կամ ին վրա ընդհանրապես ոչ մի ազդեցություն չունենա, այն մյուսի վրա ազդի։ Ուրեմն պետք էր մի հատուկ հոգի, որը հեսա կխոսանք այդ հոգու մասին։ Եվ Տերը նրան ասաց. Ինչ միջոցով։ Հա չէ, մի ուրիշ ոգի դուրս եկավ, կանգնեց տիրոջ ասաց, առաջ առաջ եւ ասաց. Ես նրան կհամոզեմ։ Ու Տերը նրան ասաց. Ինչ միջոցով։ Նա ասաց. Կգնամ ու նրա բոլոր մարգարենների բերանում սուտ հոգի կլինեմ, սուտ ոգի կլինեմ։ Տերը նրան ասաց. Դու պիտի խափես նրան, դու կարող ես գնա ու այդպես արա։ Մինչև թեման, բուն թեման շարունակելը, ուղղակի ստեղ ասեմ, որ այս խոսքերին մի նայեք խափել մափել, շատեր ասում են, ոնց Աստված խափում, հա, եթե Աստված խափեր, այս պատմությունը կպատմեր, այս նույն Նինվեի պատմությունն է, որ ասում է, գնա ասա, պիտի կործանեմ, եթե կործաներ, չէր կործանի, կկործաներ, պետք չէր, որ հովնանը գնար և մարդիկ ապաշխարեցին, չկործանվեց, այսինքն, եթե Աստված ուզներ խափեր, այս պատմությունը չէր պատմվի, այլ այս գեղարվեստական միջոցով է պատմում այս պատմությունը, որ ուզում ասի Աքաբ, դու խափված ես, ոչ թե Աստված ուզում էր խափեր, մի քանի էլ Աստծո նենց արեց, որ չխափվի, այսինքն հասկանում ենք, չէ, ինչ եմ ասում, այն ժամանակվա մարդիկ, մարդկանց հասկանալի լեզվով խոսում է մարգարեն, և ասում է, որ քո ուզում ասի, քո այդ մարգարենի հոգին սուտ հոգի է, էլի, քեզ խափում են, էսա ուզում ասի, կարճ ասած, եթե Աստված ուզենար խափեր, մի քանի կասեր, գնա այդ նույն բանը ասա, կխափնվեր Աքաբը, բայց Աստված ուզում է Աքաբը ճշմարտությունը ճանաչի, դրա համար է մի քանի այս պատմությունը պատմում։ Ինչ միջոցով, նա ասաց, կգնամ եւ նրա բոլոր մարգարենների բերանում սուտ ոգի կլինեմ, ուզում ես սուտ ոգու մասին խոսանք, այս ինչ ոգի էր, որ համոզեց Աքաբին, այս նրա մասին է ուզում այսօր մենք ուշադրություն դարձնենք, եւ Տերը գիտեր, ինչ հոգի ա ուզում դնի, եւ ասեց, դու կարող ես գնա եւ այդպես արա, ուստի հիմա Տերը քո այս բոլոր մարգարենների բերանը սուտ ոգի է դրել, բայց Տերը քո մասին չարիք խոսեց, ուրեմն ճշմարտությունը ասեց, և ասեց այդ սուտ ոգին։ Ինչ սուտ ոգի էր սա։ Տեսնենք ինչ են խոսում այդ մարգարենները, կիմանանք ինչ ոգի էր։ Տերն այսպես է ասում. Ասորիներին սանով խոցելու ես, մինչև նրանց բնա ջնջես։ Տերն այսպես է ասում. Գնա և հաջողություն ես ունենալու։ Գնա և պատերազմում հաղթելու ես։ Սա կոչվում է պատրիոտիզմ, հայրենասիրություն, ավելի ճիշտ վայ հայրենասիրություն, եւ այդ ոգին վայ հայրենասիրությունը, լավ է, կգնանք, կհաղթենք, Աստված մեզ հետ է, մեր ճշմարտությունը մեզ հետ է, մենք կհաղթենք, որի հետևանքում ինքը գնալու է ու ոչնչանա, այս հայրենասիրությունը, որ բերում է ազգի ոչնչացմանը, սա հայրենասիրություն չի, սա վայ հայրենասիրություն, այս ռազմատենչ հոգին գնանք, խփենք, ջարդենք, շատ հաճախ սուտ հոգի է լինում, և մարդիկ գնում են, մեռնում են, կործանվում են, բայց շարունակությունը անթատ նույնն է, նույն սխալները դարերով կատարում են, հայրենասիրությունից ելնելով, եսիմինչից ելնելով, այսօր Ուկրաինան Ռուսաստանի հետ կռվում է, ուկրաինական եկեղեցին, պրավասլավնի եկեղեցին, ասում է, մեր գործը արդար է, Պուտինը սատանայա, մենք իրան պիտի հաղթենք, Ռուս պրավասլավնի եկեղեցին, նույն եկեղեցին է, նույն աբսոլյուտն է, ասում է, նրանք նացիստ են, ֆաշիստ են, մենք մեր գործը արդար է, մենք պետք է հաղթենք։ Երբ որ եկեղեցին դառնում է օրվա իշխանությունների ծառան, ոչ թե Աստծո ծառան, դառնում է կրոնական
ոնցոր ասենք կա մինիստերստվ, բանը, կուլտուրայի նախարարություն, սպորտի նախարարություն, բան, դել դարնում է կրոնի նախարարություն։ Այսքան սպասարկումա օրվա իշխանության շահերը տեսնում ենք, 400 մարկար է, սպասարկում էին օրվա իշխանության շահերը, այո։ Եվ աստծո խոսքը օգտագործում էին որպես լոզունգ, ոչ թե որպես կենդանի խոսք։ Եվ եկեղեցին շատ հաճախ աստծո խոսքը օգտագործում է, բայց որպես լոզունգ։ Աստված մեզ հետ է, աստված ճշմարտության հետ է։ Երեք խոսում էինք, բանա, կարդում էինք այդ հատվածը բանի Գործ Կառաքելոցի, որ մի հատ կին, որը չար ոգի ուներ, դևի հոգի ուներ, ընկել էր Պողոսի շիղայի հետևից և ասում էր բացարձակ ճշմարտություններ։ Ասում էր սրանք բարձրյալ Աստծո ծառաներն են, Պողոսի ու շիղայի մասին։ Մի հատ սուտ գտեք այդտեղ։ Սրանք բարձրյալ Աստծո ծառաներ, որոնք մեզ սովորեցնում են փրկության ճանապարհը, բացարձակ ճշմարտություն, բացարձակ, բայց Պողոս ասում է լուրը մնա, դրանից դուրս արի, ոնց որ իրա ուսուցիչն էր տենց անում, երբ որ Հիսուսի հետևից դևերը գոռում էին, մենք գիտենք դու ես, Աստծո սուրբն ես, Աստծո որդին ես եկել, Հիսուս ասում է լուրը մնա, դուրս արի, չէ՞։ Աստված չի ուզում, որ մենք եկեղեցու մեջ մտնեն ես ոգիները, դևերի ոգիները, թեկուշ ճշմարիտ խոսքերով, թեկուշ ճշմարտություն ասելով, Աստված ուզում է իրա եկեղեցին կառավարվի միայն Սուրբ Հոգու միջոցով։ Ինչ են այսօր կեղծ մարգարեները, ստախոսները, կամ այսպես ճշմարիտ խոսողները, բայց ուրիշ հոգի ունեցողները հաջողություն գտնում եկեղեցու մեջ, որովհետև այսօր եկեղեցին Պողոս Պետրոս չունի, չի կարում տարբերի սատանայի ոգին, դևի ոգին, Աստծո ոգուս, չի կարում տարբերի, ասում է ճիշտ ասեց, ճիշտ է ասում, մանավանդ եթե իր ուզածն է ասում, վապշե ճիշտ է ասում, հասկանում եք, և սա է ողբերգությունը, այսօրվա մեր եկեղեցու, ես սա ցավով եմ ասում, ինչ-որ մեկին չեմ քննադատում, Աստված գիտի սիրտս, ոչ մեկին չեմ դատում, ուղղակի այսպես է, այսօր այսպես է, սա է իրականությունը, մենք ուզում ենք լսել են Ակաբ թագավորի նման, ինչ որ ուզում ենք լսել, ուրիշը, որ մեզ ճշմարտությունն է ասում, դառնում է մեր ատելի մարդ, ասում է, ես ատում եմ իրան, ինքը իմ ուզածը չի ասում ինձ, կամ էլ մի հատ ուրիշ ոգի է գալի, այս կնոջ նման, որը սկսում է ճիշտ բաներ ասել, այդ շիղայի ու Պողոսի, ասում է, սրանք բարձյալ Աստծո, այսինքն Աստծո խոսք է խոսում, բայց հոգին, Սուրբ Հոգին չի, կարևորը հավատաս, հետո արդեն ուրիշ բաներ, ինչ որ պետք է կխոսի, ձեզ թվում է այդ մեծագույն սրբերին ո՞նց են դևերը համոզել, որ գնան սարից իրանց գցեն կարքեր են եկել նույնիսկ որ տանեմ, ձեզ թվում է ասել են գնա շնություն արա, գնա բան արա, գողություն արա, չէ, ասել են ավելացու ճգնությունները, դու Սուրբ ես, Աստված լսում, ասես բանը, ճիշտ բաներ են ասել, այն ինչ-որ մարդը ընկալում է, Աստծո խոսքն են ցիտել, իսկ Սատանան Աստծո խոսքով չէր խոսում Հիսուսի հետ, մենք այսօր մեկից Աստծո խոսքը լսում ենք, ասում ենք Աստծո, Աստծո խոսքը, այն ինչ գիտես Աստծո, ո՞վ է քեզ ասել, որ Աստծո, այս Սատանան ուրեմն Աստծո էր, որ Աստծո խոսքն էր ասում Հիսուսին, ասում էր գրված ասես, գրված ան ես, չէ, Աստծո խոսքը չէր ասում, դրա համար է Պողոսը ասում, հոգին է կարևոր, հոգին է կենդանացնող, գիրը կարա սպանի, Աստծո Սուրբ Հոգու տակ չեղող Աստծո եկեղեցին մեռնում է, պետք է մենք տարբերենք, պետք է հոգիները տարբերենք, Սուրբ Հոգին որնա, դևի Հոգին որնա, թե չէ այսպես կախարդությունների մեջ կընկնենք, կսկսենք բաներ, ճշմարտանման կամ հենց թեկուս ճշմարտություն լսել, բայց դևի ճշմարտությունը, դևից եկող ճշմարտություն, և կընկնենք կախարդությունների մեջ, մի հատ այս դեպ պատմեմ ձեզ, հեղին, որ քահանապետ էր Իսրայելում, սրա որդիները շատ այլանդակ կյանք էին վարում, ինչ մեղ գիտես անում էին, թե անարգում էին տիրոց զոհը, թե Աստո պատվիրանները և այլը, և հեղին չէր հանդիմանում սրանց, այսինքն հանդիմանները հանդիմանում էր, բայց խոսքի մակարդակին, այսինքն լոզունգներ էր ասում էլի, լավ չի, որ տենց եք անում որդիները զբան, չարժի որ սենց, լոզունգ էր ասում, փոխանակ գործողություն, գործողություն այն դիլներ, որ քահանայությունից զրկեր իրավորդիներին, դրա համար Աստծո խոսքը ասում չէր հանդիմանում իրավորդիներին, և ինչ եղավ, պատերազմ եղավ, փղշտացիներն էին, փղշտացիներն էին, չեմ հիշում, ով եկավ Իսրայելի վրա, հա, կարծեմ փղշտացիներն էին,
Եվս բանը Իսրայելը զորք հավաքեց գնաց հեղինել դատավորներ այդ օրվա, Իսրայելի դատավորներ, իրա որդիներն էլ հանճարեղ բան արեցին, ասին Աստծո տապանակը կտանենք, Աստծո տապանակով կհաղթենք փղշտացիներին ու բերեցին ամբողջ Իսրայելներ ոգևորվավ, Աստված մեր մեջ չա, բան փղշտացիներն էլ վախեցան, որ Աստված եկել է իրանց մեջ, հեսա կործանվեն, ես են Աստվածն ասում է, որ Եգիպտոսը կործանեց, Իսրայելին հանեց։ Եվ ինչ եղավ, պարտվեց Իսրայելը, հեղի որդիները մեռան, Աստծո տապանակն էլ գերի գնաց։ Հիմա Աստծուն չես կարա դու աշխատասնես, իշքան էլ կախարդություն անես, բանես, եթե դու մեղք ես գործում, եթե դու Աստծո պատվիրանը չես պահում, եւ այլն Աստծո տապանակը խաչը բանը քեզ չի օգնելու, սրբապատկերը բան, սրանք արդեն մենք օգտագործում ենք, որ մենք մեղք ենք գործում, մեր կյանքը Սուրբ Հոգու միջոցով չի աշխատում, այլ մենք մեր ուզածն ենք անում, հետո սկսում ենք օգտագործել խաչը սրբապատկերը բան, սրանք վերածվում են կախարդական գործիքների, մտածում ենք դրանց միջոցով կհաղթենք, Աստծուն հակառակ գնալով, ահա տիրոջ տապանակը, որ Աստված ներկայությունն ուներ այդ տապանակի մեջ, պարտվեց, պարտվեց եւ գնաց բան, գերության, դե դրա պատմությունը հիմա չտարածվենք, Աստված գիտի ինքը իրան պաշտպանի, հարցը դա չի, բայց այս երկու որդիները կործանել էին Իսրայելին իրանց վարքով, կործանել էին իրանց պատվիրաններին հակառակ կյանքով, դիվային զորություններով լցված քահանայություն էին անում, քահանայություն էին անում, բայց Աստված միշտ իրա մարդիկն ունի, եւ Աստված միշտ տարբերակներ ունի եւ հնարավորություններ է տալիս, ահա այդպիսի տարբերակ էր Սամուելը, Պուճուր Սամուելը, որը հայտնվավ էս իրավիճակի մեջ, երբ որ արդեն ամբողջ Իսրայելը այսպես կախարդությունների բանի մեջ էր, ճշմարիտ մարգարե էր պետք, ճշմարիտ Աստծո ձայնը, ճշմարիտ ձևով եւ ճշմարիտ ուրեմն մեթոդներով հասցնող էր պետք, երբ որ կարդում ենք ուրեմն թագավորների առաջին գրքի առաջին գլուխը, Աննայի աղոթքը, Սամուել Մարգարեի մամայի, Աննան գնում է տաճար, սկսում է աղոթել, նա դառնացած հոգով տիրոջ առջև աղոթեց եւ խիստ շատ լաց եղավ, եւ ուխտելով ասաց, ով զորությունների Տեր, եթե դու նայես քո աղախնի նեղությանը ու հիշես ինձ, եւ քո աղախնուն չմոռանալով քո աղախնուն մի արու զավակ տաս, նրան տիրոջն եմ նվիրելու, եւ նրա կյանքի բոլոր օրերում նրա գլխին ածելի չի դիպչելու, ով զորությունների Տեր, այսպես է գրված հայերենում, բայց բնագրում գրված է ուրիշ բառեր, դե ճիշտ են թարգմանել, բայց բնագրում այսպես է գրված, Աննան այսպեսի աղոթք է անում, ես այստեղ մոտս գրել եմ, ասում է Ադոնայ Յահվե Էլոյի Սավաով, Տեր Աստված, Ադոնայ Յահվե, Տեր Յահվե Էլոյի Սավաով, Աստված զորությունների, մկրտության, աստվածաբանության, աստվածաբանական ուխտ անում Աննան Աստծո հետ, խոսում է Սուրբ Երրորդությունից, Էլոհի, Յահվե, Ադոնայ, Սուրբ Երրորդություն, Աստծուն երեք անով է տալիս, եւ խոսում է ուխտից, ասում է ես ուխտ եմ, 11-ն էլ ասում է, ուխտելով ասած, ով զորությունների Տեր, եթե դու նայես քո աղախնի նեղությանը, հիմա ո՞ր են մարդիկ, որ ասում են մանկան մկրտությունը սխալ է, մանուկը չի հասկանում, դա ուխտ է, սիրելիներ, ի՞նչ հասկանա, մանուկը չկար էլ հլը, եւ պարզ չի լինելու էր թե չէ, չէր էլ քնել իր ամուսնու հետ, բայց արդեն այդ ուխտը հաստատվեց, Աստծո համար ժամանակ չկա, է մանուկ բան, ծնված չծնված, մորփորի մեջ ա թե հլը հոր սերմի մեջ ա, ուխտը հաստատվեց, Սուրբ Երրորդության ուխտը հաստատվեց, մկրտության ուխտը հաստատվեց, եւ զավակը նվիրվեց Աստծուն, ի՞նչ ա մկրտության ուխտը, մարդուն նվիրում են Աստծուն, չէ, դառնում է Աստծո ծառա, ահա Սամուելը դեռ իր մամայի, դեռ իր հոր եւ մոր չմոտեցած ժամանակ արդեն նվիրվեց Աստծուն, Սուրբ Երրորդության միջոցով, մկրտության ուխտի միջոցով, Աստծո խոսքը շատ ավելի խորն է, քան մեզ թվում է, այսօր այդ
խոզերի խոզեր արածածող հովիվներին ենք լսում մեր հայրերին թողած դրա համար տենց գաղափարներ ունենք ցավոք սրտի Եվ Սամուելը պիտի գար ու փրկեր Աստծո ժողովրդին Աստծո ժողովրդի ծանր ժամանակներում միշտ Աստված իր հավատարիմներին ա բերում եւ սրանք օգնում են Ես դևերի հոգին մի բան եմ ուզում ձեզ պատմել այսօրվա մեր ժամանակակից եկեղեցու մի հատ պատմություն մի աֆրիկացի քրիստոնյա մի գիրք էր գրել շատ հետաքրքիր աֆրիկյան քրիստոնեության մասին եւ գրել էր որ այդ աֆրիկայում իր կոնկրետ իր երկրումա չեմ հիշում նիգերիաներ զիմբաբեներ էական չի Իրանց ամբողջ մշակույթը, ընդհանրապես աֆրիկյան ամբողջ մշակույթը հիմնված է դիվապաշտության վրա։ Այդ իրանց երկերը, պարերը, բաները, դրանք պաշտամունք են Աստծուն։ Դե բոլոր ազգերն են այդպես եղել։ Այո, հետո ասենք քրիստոնյա դառնալուց հետո մաքրվել են, բայց ցավոք սրտի ես մարդը գրում եմ, որ այդ դիվապաշտական հոգին մեջներն է մնացել եւ մի քանի օրինակ եմ բերում, որոնցից ամենացայտունը հիմա ձեզ կպատմեմ։ Ասում եմ, երբ որ կինը մեռնում է, ըստ մեր աֆրիկյան ժողովրդական սովորության Կինը մեռնում է, կնոջ ամուսինը մեռնում է, կնոջ ամուսինը մահանում է, այդ կինը անպայման պիտի ամուսնանա։ Ինչի համար, որտեղ եթե չամուսնանա, ինքը սովամախ կլինի, ինչ որ ամուսին է պետք, որ իրան պահի, այդպես է այդ հասարակության մշակույթը։ Իսկ ամուսնանալու համար մի կրոնական սովորություն կա, որ այդ կնոջ հետ պետք է, այդ համարվում է, որ այդ ամուսնու իր նախկին ամուսնու հոգին, այդ կնոջ մեջ է, այդ կնոջ հետա եւ այսպես խանգարելու է այդ կնոջը հանգիստ չի տալու եւ թույլ չի տալու ամուսնանա պետք է ինչ որ մեկը իր ազգականներից չեմ հիշում եղբայրը պետք է լիներ հոր եղբայրը պետք է լիներ թողեց պետ ամուսնու ինչ որ ազգականներից մոտ ազգականներից ինչ որ մեկը պետք է կենակցի այդ կնոջ հետ որից հետո համարվում է մաքուր յանի հոր արդեն այդ իր ամուսնու հոգին մաքրվավ գնաց դրանից հետո նորմալ ամուսնանում են որպես մաքուր կին արդեն ամուսնանում են Հիմա այսպես է այս մարդկանց սովորությունը, բայց գիտեք ինչու՞ն է բանը։ Որ ասում է, բայց մարդիկ դարձ են գալիս են եկեղեցի, նստում են եկեղեցում, լսում են աղոթքը, լսում են քարոզը, լսում են Աստծո խոսքը, եւ եթե հավատացյալ կնոջ ամուսինը մահանում է, ի՞նչ անում այդ կինը, անում է այն ինչ որ իր մշակույթը, իր բանն է, որտեղ ինքը չի ամուսնանալու։ Եվ հովիվը, որ կանգնածտեից քարոզում է, չնկատելու է տալիս։ Որտեւ եթե իրան ասի Աստծո խոսքը ճշմարտությունը, այդ կնոջը ասում է գնա մեռի։ Բանա, մի ապրի։ Բայց չնկատելու է տալի, իբր թե չգիտի, որ այդ կինը գնա չնացավ, հետո ամուսնացավ, եկավ ընդունում է որպես նորից քրիստոնյա։ Սենց էս խեղկատակությունը, էս խաղերը դևերի հետ, սատանաների հետ, այսօր շատ տարածված է։ Եվ այդ, հա, այդ երիտա, այդ մարդը, որ այդ բանը գրել էր, գիրքը գրել էր, մի հատ հանճարեղ եզրակացություն էր արել, ասում աֆրիկյան քրիստոն, հիմա տարածվում աֆրիկայում բան ասած, մեծ միսիոներություններ կան, բաներ կան, եկեղեցիները տարածվում են, ծաղկում են, բան, ասենց են ծաղկում, էլ ինքը ներսից էր գիտեր, ոնց են ծաղկում, դևերի հետ համագործակցելով, հեթանոսական սովորություններից չհրաժարվելով ծաղկում են, բոլորին ձեռա տալի։ Այս 400 մարգարեների պատմությունն է իսկական։ Տերը քո հետ է գնա եւ այլն։ Վերջը, ի՞նչ է կատարվում։ Ասում է աֆրիկյան քրիստոնեությունը նման է մի գետի, հսկա գետի, որը ունի մի 10 կիլոմետր լայնություն եւ 10 մմ խորություն։ 10 կիլոմետր լայնություն, 10 մմ խորություն։ Այս է ասում աֆրիկյան քրիստոնեությունը։ Ես էլ գնացել եմ հարավային Աֆրիկա, այս մարդու գիրքը կարդացած կոնֆերենցիայի, այս մարդուն էլ են հրավիրել։ Այդ մարդուն, որ այդ գիրքը գրել է, Ջոն էր անունը։ Մի հատ անգլիացի աղջկա հետ էր ամուսնացել, Լոնդոնում էր ապրում այդ ժամանակ։ Այս Ջոնը եկել է, բան են տվել, ամբյոն են տրավադրել, քարոզում է, բան ունեն, լավ էլ քարոզում էր, վատ չէր։ Եվ այդ քարոզի ժամանակ ասում է, որ եվրոպացիք սառն են, մոռացել են իրանց հավատը, բան, մենք մի ժամանակ իրանք միսիոներներ էին գրկում Աֆրիկա, մենք հիմա ավելի ջերմ ենք, աֆրիկացիներս ջերմ ենք, մենք ավելի լավ քրիստոնյա ենք, սաղ սևամորթ հասարակությունը դա մի 600 հոգի էինք, մի 400 հոգի երևի սևամորթ էին, սաղ ասում են, ու ասես գոռում են, բան, ուրախանում են, էլ իրանց ուրախությունն են արտահայտում, վերջը ոչ թե վայնասուն էին բարձրացնում, ինձ ուրախանում էին։ Հա,
Հետո տենց գովում է բան սևամորտներին գոված գոված վերջում էլ ասում է հիմա ասում է Եվրոպան արդեն մեռած է վсё հումանիզմի տակ է բան հիմա Եվրոպայի ճշմարիտ քրիստոնյաների հայացքը ուղղված են Աֆրիկա նրանք մտածում են որ Աֆրիկայի եկեղեցիներից կգան եւ մեզ ու կփրկեն այսպես նոր մենք ենք ժամանակին միսիոներություն արել հիմա իրանք կգան միսիոներություն կանեն հիմա էլ շատ երկրներում եկեղեցիների ղեկավարները սևամորթ են SNN են ոչմ Եվրոպայի հույսը Աֆրիկայի վրա է ու էլի սա ասում են հու բան ասես պարում են ելնում են բան իրանք պարում են էլի ամեն ինչի խոսալուցել են պարում սևամորթները եթե տեսել եք վերջը ոգևորվանք բան պրծավ Եվրոպան փրկվեց հույսը Աֆրիկան է վերջացավ մոտիկացա էս Ջոնին ասում եմ եղբայր Ես գիրքը դու չես գրել։ Ասում հա, ասում բա դու ես գրել քո քրիստոնեության մասին։ Ես ես որտե՞ս գիտեմ։ Ես Աֆրիկա չեմ եղել, չեմ տեսել։ Դու ես գրել ինչ մակարդակի քրիստոնեությունա ձեր քրիստոնեությունը։ Մենք քրիստոնեությունն է տալու տանելու Եվրոպան փրկել։ Ոնց հասկանանք ես քո քարոզը։ Ազգային ազատագրական քարոզա, մենք սևենք, մենք լավն ենք, կգնանք կփրկենք։ Քրիստոնեություն չկա ստեղ։ Մարդը, որը ուսումնասիրել է, տեսել է իրանց քրիստոնեության մակարդակը, հիմա էլ քարոզում է, որ մենք գնանք փրկենք։ Մենք էլ ենք սենց, չէ՞, ժողովուրդ։ Ասենք մենք հայ ենք, առաջի քրիստոնյան ենք, բան, ազգային ազատագրական, պատրիոտ, ինչ են ասում, հայրենասիրական ճառեր ենք ասում, չտեսնելով մեր մեղքերը։ Չտեսնելով մեր ներկա վիճակը, մենք որոշում ենք ուրիշներին փրկենք, սրան նրան դաս տանք, խրատենք, թող Աստված ողորմի բոլորիս։ Մենք փոխանակ Սուրբ Հոգուն դնենք մեզ ղեկավար։ Մենք ենք որոշում ոնց կազմակերպենք եկեղեցու կանքը եւ այլը։ Իսկ Սուրբ Հոգին աղավնի է, Սուրբ Հոգին տրտմում է, ոչ թե աղավնի է հուշ է, այլ այսպես նուրբ է։ Սա մի տրտմեցրեք Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին հեռանում է, երբ որ քրիստոնյաները դևերի հոգիներն են բերում։ Այդ հոգիները ինչ ուզումա լինի, ինչ հոգի ուզումա լինի, մենակ թե բանի դեմ լինի, Սուրբ Հոգու դեմ լինի։ Ինչ էր ասում Հիսուսը պատերազմի մասին, ասում էր, երբ որ ձեր վրա հարձակվեն, Աստծո անունը տվեք, գնացեք սպանեք, ասում էր նստեն, ասում էր, երբ որ մեկը հարձակվա մյուսի վրա, այդ թագավորը նստում հաշվար կանում, կարա հաղթի են դիմացին, թե չէ, հաշվար կանում, ինքը 1000 հոգով, կարա 10,000 հոգու դեմ կռվի, 10,000 հոգով, կարա 100,000 հոգու դեմ կռվի, եթե կարա կռվում ա, եթե չի կարա, ինչ անում, դեսպաններ աղրգում, որպիսի հաշտություն, որտև գալու է այդ 100,000 անոցը, 10,000 հոգում ոչինչ չասնի, եւ կապ չունի այդ 10,000 հոգին լավ մարդա, լավ ավելի ճիշտ մարդա, թե ստեղ պատերազմի մեջ ուժն ա հաղթում, Մեր հարազատ նժդեհն էլ ասե, արդարը չի հաղթում, ուժեղն է հաղթում։ Հիմա մենք այսօր հյուծված, քայքայված երկիր ենք, բանակ չունենք, կործանված վիճակ, հողերը կործած եւ ի՞նչ պետքա մենք անենք։ Պետքա ինչ որ լեզու գտնենք, պետքա որ լեզու չգտնենք, հաշվար կանենք, պարզ հաշվար։ Կարամ ես խոսքի հարցակվեմ, Պարսկաստանը գրավեմ, կամ Թուրքիան, կարամ գրավեմ։ Եթե կարամ, Հիսուսն ասում, ասում հաշվար կարեք, հաշվար։ Ասում եթե չէ, հետները խոսացեք, ախպեր, պատերազմ, որ պատերազմ չլինի, որտեղ եթե պատերազմը լինի, գալու են ձեզ կործանեն։ Մենք ինչ ենք ասում, մահ կամ ազատություն։ Գնացեք մեռեք։ Դա Թուրքիայի հերարը, Թուրքիա ով է, որ գա, ախպեր, ինչ կապ ունի, ով է։ Մարդը մի քանի մի միլիոնանոց բանակ ունի, մեր ազգը ընդամենը 100,000-անոց չէ բանակ ունի, չգիտեմ ինչ կա։ Մարդը տեխնիկա ունի, մերը 70 թվի տեխնիկա է։ Մարդը 2020 Թուրքերը վատն են։ Հա վատն են, բայց մենք կկրեն։ Որտե՞ղ ուժեղ են։ Այսինքն մի դաշտից այդ վերում ենք, գցում ենք ուրիշ դաշտ եւ խառնում ենք իրար։ Եվ սա կործանման ճանապարհն է, սիրելիներ։ Վարդանն ասում է դաշնակ։ Այդ նույն դաշնակների կուսակցության մեջ ես պետք է մտնեի 88 թվին, վերել ենք, արթացել եմ իրանց կանոնադրությունը։ Իրանց ամենասիրելի խոսքերից մեկը է սա, քաղաքականության մեջ, եթե պետք կլինի սատանայի հետ կհամագործակցենք, դե դաշնակ ենք ասում, բայց սաղ կուսակցություններն էլ սենց են մտածում, սատանայի հետ կհամագործակցենք, մենակ մեր հայրենիքին լավ լինի։ Ախպեր, դու սատանայի հետ համագործակցում ես թուրքերի հետ, ի՞նչ ես կարող համագործակցել, որ քո հայրենիքին լավ լինի։ Իրանք իրանցել են հակասում,
դատար խոսքեր են, այս 400 մարգարեներն են, որ Ակաբին ասին գնա կռվի, գնաց կռվա ու կործանվեց, ազգը կործանվեց, դարավ անհովի ոչխարների հոտ, այս ռազմատենչ հայրենասիրական ճառերը, ընդհանրապես կապ չունի ինչ, այս է շունչը, որ Դևի շունչն է, որ մտնում է Քրիստոսի եկեղեցին, շա շատ ցավալի բան է, բայց այսօրվա բան է, մենք պետք է շատ զգուշ լինենք, տեսնենք այդ մարդիկ, որ բաներ են խոսում, Աստուծո արդյոք թե չէ, կապ չունի անունները մարգարե են, եսիմ ինչ են կամ եսիմ ինչ են, Աստծո տնտեսությունը, Աստծո ժողովուրդը, Քրիստոսի ժողովուրդը, Սուրբ Հոգու տնտեսության մեջ է, Սուրբ Հոգու տնտեսության մեջ, շարունակենք արդեն ցայությունը և ավարտենք. Ուստի հիմա Տերը քո այս բոլոր մարգարեների բերանը սուտ ոգի է դրել, բայց Տերը քո մասին չարիք խոսեց, բայց Քանանիայի որդի Սեդեկյան մոտեցավ և ապտակեց Միքայի ծնոտին ու ասաց, տիրո չոքին ում կողմից դուրս եկավ ինձնից, քեզ հետ խոսելու համար, և Միքային ասաց, ահա կտեսնես այն օրը, Միքյան ասաց, որ թաքնվելու համար ներքին սենյակներ ես մտնելու, դրանց մեջի բանը ամենամեծ մարգարեն, ամենալավ ճառասող մարգարեն եկավ հարվածեց Միքային, ի վիճայոց այսպեսը, կեղծ մարգարեները կեղծ հոգին, միշտ ագրեսիվ է լինում, չի կարողանում ուրիշ բան լսի, ճշմարտությունը լսի, շատ ագրեսիվ են այս մարդիկ, երբ որ ռացիոնալ լագիչսկի փաստարկ ես բերում, սկսում են վիրավորել, սկսում են անպատվել մարդկանց, ոչ թե այդ փաստարկին պատասխանել, սա Դևի հոգին է, Եվ Իսրայելի թագավորը ասաց, Միքային առ ու նրան ամոն քաղաքապետի ու թագավորի որդի Հովասի մոտ տար, ու ասա, թագավորը այսպես է ասում, սրան բան դրեք, ու մինչև ես խաղաղությամբ վերադառնամ, նրան նեղության հացով ու նեղության ջրով կերակրեցեք, և Միքյան ասաց, եթե խաղաղությամբ վերադառնաս, ուրեմն Տերը իմ միջոցով խոսած չլինի, ու ասաց, ով ժողովուրդ, բոլորդ լսեցեք, ճշմարիտ մարգարեության և կեղծ մարգարեությունը շատ հեշտ է որոշվում, Աստված մի քանի բան է ասել, և այս մարդիկ գիտեին այդ բաները, եթե մարգարեն գա, ճիշտ բաներ ասի, և կատարվի այդ բաները, հետո ասի, գնանք ուրիշ Աստվածների պաշտենք, այդ մարգարեին սպանեք, դա ինձանից չի, եթե մարգարեն գա բաներ ասի ու չկատարվի, դա ինձանից չի, սպանեցեք, ուրեմն տեսնում ենք, որ Աստված սովորացրել էր, հիմա ես ես վիճակն էր, մարգարեների մի մասը, մեծ մասը, հայրենասեր մարգարեները քարոզում էին, որ գնա, կռվի, հաղթի, մենք կոհետ ենք, այսօրվա հայրենասերներն են տենց, հենց նույն Ռուսաստանը, բոլորը ասում են, արևմուտքը պիղծ է, մենք լավն ենք, բոլորի երեխաները արևմուտքում են, բոլորի, Պուտին երեխեքից բռնած, իր երկու աղջիկը Եվրոպայում են ապրում, Լավրով, Մավրով, Պեսկով, Մեսկով, ինչ գիտեք, ինչ, դրանց բոլորի երեխաները ապրում են Եվրոպայում, այդ կեղտոտ Եվրոպայում, այլասերված Եվրոպայում, բայց իրանք, այդ ժուրնալիստներն էլ, որ խոսում են, սաղ երեխեքը Եվրոպայում սովորել են, Եվրոպայում են ապրում, այս են հայրենասերներ են, ես էլ կգնամ Գերմանիա, Ֆրանսիա, անդից հայրենիքս կսիրեմ, այնքան հեշտ է, մի հատ երկը երկեմ, Անդրանիկի, Զարվակներ, բանավական ստեմ Ֆրանսիայում իմ համար, կապրեմ, հայրենասեր, թող Հայաստանի ժողովրդել մերն էլ ինչ աղե որ, զատու ես հայրենասեր եմ, էս է հայրենասեր, էս է խեղկատակություն, էս է Դևի հոգին, այս ենց հայրենասիրությունները, Դևի հայրենասիրություններն են, թող ազգը կործանվի, մենակ թե ես ճիշտ ճառեր ասեմ, այս 400 մարգարե, և Միքյան, որ ասես կործանվելու ես, ախպեր ջան, Ասորեստանը հզոր պետություն է, մի գնա կռվի հետը, քեզ ոչինչ չասնելու է, մանավանդ որ դու չես կարա Աստծո բանի տակ մնաս, հույսը դնես Աստծո վրա, որտև դու մեղավոր մարդ ես, դու մերժել ես Աստծու, ո՞նց պետք է Աստված գա քեզ օգնի, այսօր մենք մերժել ենք Աստծուն ազգովի, ճիշտ է թե չէ, մենք ո՞նց կարանք հույսներս դնենք, որ Աստված մեզ կհաղթի, բան կառաջնորդի թուրքերի կամ ադրբեջանցիների կամ ինչի դեմ պայքարում, մսենց քարոզողները կործանում են քարոզում, 100% եմ ասում,
Սողոմոնը ինչ ուզեց, երբ որ Աստված այցելեց. Հարստություն, փող, բան, հզորություն. Իմաստություն ուզեց. Աստված ասեց, քանի որ դու էս չուզիր, այլ իմաստություն ուզեցիր, ելել եմ տալու քեզ. Որտեւ ինքը ճիշտ բաներ ուզեց. Հիմնական բաներ ուզեց. Ասում է ես Աստծո ժողովրդի իշխան եմ դրվել, ինձ իմաստությունը պետք ճիշտ ղեկավարելու։ Աստված ասեց, քանի որ դու ճիշտ բան ուզեցիր, ես քեզ հարստություններ կտամ, ճշտամիների պարտություններ կտամ, ամեն ինչ կտամ, որտեւ դու իմաստություն ուզեցիր։ Մենք ճիշտ բանը չուզելով սրբություն չենք ուզում, Աստվածային Սուրբ Հոգին մերժում ենք, իշխան մեղ կա ուզում ենք գործենք, բայց Աստծուց ուզում ենք հաղթանակ մեր ճշտամիների համ, չենք ստանալու, չենք ստանալու։ Կործանվելու է, իշխան էլ մարգար է գասի, ուրա, հել եք գնացեք, Աստված մեզ հետ է, Աստված մեզ հետ չի, այդ մարգարեները բոլորը այս ակաբին հաճեսնող մարգարեներն են, և կապ չունի ինչ բարերով են ես ասում, կարան կրոնական բարապաշարել օգտագործել, ասեն տիրոջ հոգին ինձ ասաց, ես բանի նման, որ խփեց Միքայելին, ուրեմն մենք որպես Քրիստոսի ժողովուրդ, որպես Քրիստոսի ծառաներ, պետք է տարբերենք հոգիները, ինչ հոգի է խոսում մեզ հետ, չխափնվենք բարերից, ճշմարտություններից կամ ճշմարտանմաններից, կամ ինչ որ մենք ենք լսում, ես որպես մարդ չեմ ուզում Հայաստանը վերականգնվի ծովիշտով բան, եթե չեմ ուզում, թող հենց հիմա մեռնեմ, բայց ես ապուշ չեմ, ես հասկանում եմ, որ Հայաստանը ուշ չունի հիմա, Աստված կարա անի, կարա իհարկե Աստված ամեն ինչ կարա անի, բայց Աստված չի անելու, դա էլ գիտեմ որպես հոգևոր մարդ, չի անելու, որտև մենք մեղավոր ենք, մենք չենք ուզում Աստծո արքայությունը, մենք ուզում ենք այս երկրի վրա բան լինի, մենք իրար ատելով ուզում ենք ուրիշները մեզ սիրեն, մենք իրար խափելով ուզում ենք ուրիշները մեզ հետ արդարությամբ վարվենք, Աստված ծաղր չի լինում, սա է ճշմարտությունը, կընդունենք, չենք ընդունի, մեզնից է կախված, Աստված մեզ ասել է ճշմարտությունը, պետք է մենք ճիշտ բան ուզենք, սկզբից խնդրեք Աստծո արքայությունը, հետո նրա արդարությունը, նոր մնացած բաները կտրվեն մեզի, մենք ասում ենք չէ աղբեր ջան, չէ Աստված ջան, ես կգնամ իմ կյանքը կկառուցեմ ոնց որ ես եմ ուզում, քո Սուրբ Հոգու վրա թքած ունեմ, քո ասածների վրա թքած ունեմ, բայց դու ինձ օրհնի, քո անունն եմ տալի, առաջի քրիստոնյա ազգն եմ, թուրքնովա որ գա ինձ բան, լավ էլի, հա ես ինձ խափեցի իմ երեխեքին, բա Աստծուն ոնց եմ խափելու, մենք մեծ մեղագալու տեղ ունենք, մենք այս պահքի ժամանակ պետք է սովորենք Աստծո Սուրբ ձայնը լսելու, Աստծո Սուրբ Հոգու տնտեսությունը վարելու, ոչ թե մեր սեփական ձևերը, մեր սեփական մեթոդները կիրառել, թող Տերը ողորմի բոլորիս, ամեն։